Մինչ վիդեոն սկսելը ուզում եմ ձեզ ասեմ, որ եկեք օգնենք մեր ընկերոջը։ Հայաստանում առաջի անգամ լինելու է յութուբերների մրցանակաբաշխություն, Erix Production-ը մասնակցելու է այնտեղ։ Եկեք օգնենք նրան ու բոլորովս հենց հիմա մտնում ենք mong3.com կայքը ու հենց նրան ենք քվեարկում։ Իսկ ոնց քվեարկենք, նայեք այս վիդեոն և տեսեք։ Ինչ-ինչ խնդիրների պատճառով վիդեոն չստացվեց տեղադրեմ այստեղ, դրա համար այսպես կասեմ։ Մտնում ենք ցանկացած բրաուզեր, այնտեղ գրում ենք mong3.com։ Մտնելով այդ կայքը, վերևում կա երեք գծիկ, այնտեղ սեղմում ենք և սեղմում ենք երրորդը՝ մրցանակաբաշխություն։ Դրանից հետո փնտրում ենք լավագույն մանկական ալիքը ու այնտեղ փնտրում ենք NX Production-ը։ Ինչպես նշել է հենց նա, զգույշ եղեք, քանի որ այնտեղ սխալվելը շատ հեշտ է ու կարող է մատքը դիպչել ու դուք ուրիշին եք քվեարկելու։ Այնուհետև քվեարկելուց հետո բարձրանում եք ու մտնում եք լավագույն յութուբերը, լավագույն յութուբյան ալիք ու այնտեղ թերթելով նույնպես նշում եք ու քվեարկում եք NX Production։ Ես եմ Հովհաննեսը և այսօր մենք իրար լինելու է challenge, challenge-ի վիդեո է այսօր մեր ձեզ սպասվում ու դուք challenge-ի վիդեո եք տեսնում, նկարով երևի ամեն ինչ տեսաք ու ասեցիք, չէ, ես պիտի հաստատ նայեմ ու լավ է կարևոր որոշել, որ պիտի հաստատ նայեք, շատ challenge-ներ ա գալու ու ես ուզում ասեմ, որ հետ եմ եկել ու առանձնացրել եմ սյոմկայի օրեր ու հիմա ազատ օրը, ազատ ժամը ու ես լինելու եմ սյոմկա։ Ոնց ինչպես տեսնում եք, ես շատ լավ պատրաստվել եմ, մատիտներ, մկրատ, բան, հասարակ մատիտ, գունավոր մատիտներ, տենց տարբեր բաներ եմ վերցրել, որ ձեր հետ նկարեմ այսօր մի քանի բլոգերների։ Այսօր նկարում ենք, ինչպես դուք անունով տեսաք, յութուբերների լոգոները, յութուբերների էջերի նկարները։ Հիմա ես հանեմ իմ բլոկնոտը, որտեղ ես այսօր պիտի նկարեմ։ Այդ բլոկնոտը ինձ ոգևորում է, ինչ լինում է, ստեղ եմ գրում տարբեր յութուբի բաներ, բայց ինձ ոգևորող ուրիշ բլոկնոտ էլ ունեմ, որը մի խոսքով շարունակում ենք, հիմա արդեն իմ բլոկնոտը բացել եմ ու եկեք տեսնենք, թե մենք հիմա առաջինը թե ինչ ենք նկարում։ Դե ինչ, մենք արդեն որոշեցինք, թե առաջինը ինչ ենք նկարելու ու ինչ իհարկե հիմա պետք է հասարակ։ Դե ես արդեն որոշում կայացրի, նկարում ենք Սենթոյին, ինչպես ասացի, ու իր լոգոն մոտավորապես գիտեմ։ Ես սկսում եմ արդեն նկարելու, ինձ մա նկարին նայելով փորձում եմ այդ նույն պատկերը կփորձեմ ստանալ։ Ես նկարիչ չեմ ու այդքան չեմ մոտիկ նկարչությունից, բայց շատ-շատ եմ սիրում նկարել։ Ու չգիտեմ, այդ իմ մոտ լավ է ստացվում, թե չէ, բայց նորմալ ստացվում է։ Ինչ ալում, հա, դու գալիս է ու ասենց։ Հային ու հեսա արդեն ավարտում ենք, հետո ձեր կարծիքն եմ ուզում լսեմ, տենամ։ Նկարեցի, մնաց գունավոր։ Ես գունավորեցի ու ավարտեցի ու իմ մոտ ես էլ չէի պատկերացնում, որ այսպես լավ կստացվի, բայց իմ մոտ այսպես է ստացվել, մի հատ գնահատեք հենց հիմա, ով սեղ բաժանորդներից նկարիչ կա, թե չգիտեմ, բայց հենց հիմա մի հատ գնահատեք, մենք հեռացնում ենք հաջորդին, հաջորդը գալիս է Visual TV-ին։ Visual TV պատկերը արդեն իմ մոտ ունեմ, նկարենք։ Այստեղ նկարել։ Շուտով լինելու է NX Production-ի հետ վիդեո, իսկ դու դրան սպասում ես, եթե հա, բաժանորդագրվիր և լայքիր։ Այսպես բաներ ենք, հետո որ սենց գա, հա, всё։ Այսի դժվար է լինելու, բայց կարանք։ Հələ այնքան ասա դժվար է, չեմ կարող նկարել։ Դե ինչ, վերջապես նկարեցի, նույնպես գունավորեցի ու տեսեք ոնց է ստացվել։ Ինձ դուր չի գալիս։ Սենց է ստացվել։ Եվ ասում ենք, այսօրվա արդեն վերջին բլոգերին ում պիտի ես նկարեմ, խի վերջինին, որովհետև ուզում եմ N մյուս կեսն էլ արդեն երկրորդ մասում նկարենք։ Ահա, սկսենք արդեն իրան նկարենք ու վերջ։ Արա, ես ինչ ա դարել, արա, ամոթ է, ես ցույց տամ։ Այ ես չեմ կարող նկարեմ, ես մեղավոր չեմ, միայն հիմա գուն նկարուց։ Ես չեմ էլ ուզում գունավորել, որովհետև ահա որա, ու ինձ թվում է ինքը էս վիդեոն չի նայել, չի նայելու, որովհետև խայտառակ եմ անում, ուղղակի էս ինչ ա, այս ինչ ա, խայտառակ եմ անում։ Всё, ոչ մի նկար, սրանից հետո կյանքում ոչ մի անգամ, սրանից հետո կյանքում ես չեմ նկարել, վերցրել եք տալի կարա սրանք։